Ամեն դեպքում շնորհակալություն, որ զգուշացրեցիք։ Ես ուշադիր կլինեմ Լիանայի հանդեպ։ Կնյաշ ջան, դու չես պատկերացնի, թե հիմա ես ինչ եմ զգում, որ քեզ ասում եմ զգուշանաս Լիաննայից, բայց դա միակ բանն է, որ ես կարող եմ անել։ Եվ դա անում եմ միայն նրա համար։ Հասկանում եմ։ Անթարամը ո՞նց է։ Լավ, ոչինչ։ Քերին ու տատին են եկել Պարսկաստանից։ Հա, ես չգիտեի։ Լավ, ես երկու օր կանցնեմ, կտեսնեմ նրանց։ Լավ, հաջողություն։ Ստեսություն, կնյաս։ Ջան, ես հոբոբո չեմ, հա։ Գոնե թույլ տու ժամանակ առ ժամանակ երեխին տեսնեմ։ Թե չէ կարոտից խելագարվում եմ։ Մամ, ես ուղղակի մտածում էի, որ Լիպոն հետ դա դրամար է տուն մտնում։ Թե չէ դու երբ ուզես կարաս երեխուն տեսնես, պրոբլեմ չկա։ Ախր ինձ որ մնա, ամեն օր կգամ։ Դու լավ գիտես, երբ որ ես ու մենք հանդիպում ենք իրար, դրա վերջը կռիվ ու պատերազմա լինում։ Ես գիտեմ, որ դուք մեր պատճառով կրակտեք անգել, դուք էլ յոլա չեք գնում։ Մամ, դու երբ ուզում ես երեխուն տեսնես, ինձ զանգի, ասա, ես երեխուն դուրս կբերեմ կտեսնես։ Վայ, որ այդպես բան անես, Զիտա ջան։ Ես քեզանից շատ շնորհակալ կլինեմ, թե չէ, կարոտից քելագարվեմ։ Հա, բայց մենակ մամի պայմանով, որ հանկարծ Լիպոն դանից չառիթավորվի ու չգա երեխուն տեսնի։ Զիտա ջան, Լիպոն հոգազան չի։ Նա էլ ծնող է, նա էլ սիրտը ցավում է իր երեխի համար։ Ուզում է մեկ-մեկ ու ժամանակ անցկացնի հետը, շփվի հետը, խաղա հետը։ Ոնց կլինի այդպես, հա։ Մամ, ես ջան, տեսա բնաստաբարելի մամա եմ ասում։ Սիտա ջան, դու կարող ես ինձ ոչինչ էլ չասել։ Եթե չես ուզում նույնիսկ անունս մի տուր, բայց խնդրում եմ քեզ, թույլ տուր, որ գոնե Լիպոն մի քանի րոպե առանձին մնա իր երեխու հետ, հա։ Ախր այմա դու չես տեսել մեր տանը, թե ինքը ինչ արեց։ Չես տեսել, թե ոնց է Լիպոն զենքը ձեռին մեզ սպառնում, հարբած վիճակում։ Ուրիշ իմ տեղը լիներ, ոչ մենակ չէր թողի երեխուն մոտ գար, այլ նաև կզրկեր հայրական իրավունքներից մեկ։ Սիտա ջան, դու հիմա անեց ես խոսում, որ կարծես Լիպոն հոգեկան հիվանդ լինի, բայց ես չեմ արդարացնում նրա արարքը։ Ես որ իմացա նրա մասին, որ այդպիսի արարք է գործել, ջղայնությունից տեղս չի գրվում։ Հո չքնեց վեր կացավ այդպիսին դարավ Լիպոն, հա։ Դու լավ գիտես, թե դա ինչը ոնց սկսվեց, որտեղից սկսվեց։ Հա, բայց դրանում ես ոչ մի մեղք չունեմ, մամ։ Բայց քեզ ոչ մեկը չի մեղադրում, Սիտա ջան։ Մեղավորը Լիպոնա, նա էլ արդեն իր պատիժը ստացել է, եւ դու բաժանվեցիր նրանից։ Հիմա չի կարելի նրա տանջանքները շատացնել։ Մամ, ես Լիպոյին 1000 անգամ զգուշացրեցի, որ եթե ինքը նորմալ մարդ դառնա, խմելը թողնի, նորմալ ընտանիք վերադառնա, ես կթողնեմ երեխուն տեսնի, բայց հիմա դա բացառվում է, մամ։ Իմ մասին ինչ ուզում եք մտածեք, բայց ինձ համար իմ երեխուն անվտանգությունը ավելի կարևոր է, քան Լիպոյի հայրական զգացմունքները։ Դե, մայրս իրավունք ունես այդպես խոսելու, Սիտա ջան։ Մամ, լավ, տնեցիք ոնց են Կնյազը, Արբին, մեծ մամեն։ Օй, Զիտա ջան, մեծ մամեն մեր գլխին իսկական փոքրիկ երեխա է դարել, որ պատմեմ նրա արածները, մազ այդ բիզբիզ կկանեն։ Ինչ երևի էլի ուզում Արբիին զորով ամուսնացնի, հա։ Որպեսի Արբիին ամուսնացնի, հացադուլ է հայտարարել, պատկերացնու՞մ ես։ Հացադուլ, հա, հացադուլ։ Ասմա, միչև Արբին իրա համար ընկերուի չգտնի, ես բերանս մի կտոր հատ չեմ դնելու։ Օйն ալարի վետկանիկը, գիտես։ Օйն ասեցի փրծար, ցավալինն է, որ ոչ մի կերպ չեն կարողանում համոզենք, որ ինքը հաճտնի վերանա։ Ես ձեզ այն ժամանակ որ ասում եմ, որ այդ կնիկը փորձանք արել է ձեր գլխին, դուք ինձ չեք հավատում, եմ էլ վիճում եք, մամ։ Երանի չեր են օրերին, Զիտա ջան։
Երանի ամենուր մեր տանը լիներ ու ամենուր առավոտից իր կուն կրիվաներ։ Սիտա ճան, երեխին անհանգիստ է։ Ամա։ Երևի քունը տան, լավ, այս տապոկության մեկինան ձեր տունը եկել։ Ոնց որ մեր տունը եկել։ Տեսեց ինչ է։ Վայ, մեծ մամ են, վայ։ Մամ, ապրանքներդ մոռացար։ Արբիկան ես բժիշտերին հեր ես բերե։ Բերել եմ, որ քեզի տանենք հիվանդանոց պարկեցնենք մեծ մամաջան։ Մամիջան, ես շատ լավ եմ զգում, ասլան բժիշկի կարիք չունե։ Ես, այլևս քո հետ քաղցր մաղցր խոսքերը լսելու ցանկություն չունեմ, ես քեզ չեմ ավարտում։ Մեծ մամ, արբի ինչ է եղել, ոնց ես մեծ մամ ջան։ Բաբամ ասացիմ լավ եմ է։ Արբի ինչ է այս ամենը նշանակում։ Քուրի ջան, իանեմ հասկանում ես, ուզում եմ մեզ մամային տանեն հիվանդանոց, քանի իր հետ վատ բան չի պատահել, թող տանեն հիվանդանոց, զորով մի հատ սեղը սրասքեն, ճարը ներս անեմ, բալկի հաց ուտի։ Բի մազելակոտ, նայտես անթարամ, աղբերդ խենթացելա, քեզ պետք է տանեն հիվանդանոց, որ գլուխը բուժեն։ Ես այլևս քո բոցաշուն ճառերը լսելու ցանկություն չունեմ, եղավ, տարեք իրանը։ Հələ կանգնեք տեղները, տեսեֆատ լակորտեր, ես պանդեմիդը բոտ։ Հանգստացի Մայրիկ ջան, մենք ես ոչ պատման չենք անում։ Հետ գնա։ Հանգստացի։ Դիա։ Ասեցին տեղդ կանգնի։ Միգուցե մի հատ հանգստացնող սրսկենք։ Հա, նոր տան ենք։ Հա, մի հատ վեր տվեք այս ներկայացմանը։ Հա, դու մի խառնվի, հա։ Ո՞նց խառնվեմ։ Այս խեղճ կնկան ի՞նչ է եղել, որ զորով ուղարկվեց հիվանդանոց, հա։ Էն ա եղեք, քույրիկ ջան, որ մեծ մաման հացադուլա հայտարարել, չգիտես, հա։ Ուզում ես մեռնի նոր հանգստանաս։ Արի, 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 ուղիղ գիծ ես քոլ, արի։ Կներեք, մի բան հարցնեմ, կարելի է։ Իհարկե կարելի է հարցնել։ Էս ձեր տատին ինչա հարցադուլ հայտարել, պատճառն ինչ։ Պատճառը։ Դիտի ես կասեմ։ Էլա թե ենա տղա ջան, որ ես իմ բիմազե թոր չի ուզում ամուսնանա, ես էլ հարցադուլ իմ հայտարարել, հա։ Որ զորովի ամուսնացնեմ, ամբողջ օր իր մասին եմ մտածում, իսկ ինքս ուզում եմ հիվանդանոց տանից գցի։ Մենք էլ ասենք թե դատին ինչ որ քաղաքական պահանջներ ունի, դրա համար հացադուլ է տարել։ Տնաշեններ, դուք էլ ոչ ասացիք։ Իս մեր խիստ մամեն, ի՞նչ քաղաքական պահանջներ պիտի ունենա։ Չէ, ընդհանրապես նման դեպքերում են հացադուլ հայտարարում, բայց որ տատին թորան ամուսնանալու համար հացադուլ հայտարարի, առաջին անգամ ենք լսում։ Պողոսյան, դու իմացությունա։ Գնացի։ Գնացի։ Ես փոսակ հաստականացին։ Դուք չեք կարող ես կնոջ այսպես անօքնական թողնել գնալ։ Անօքնական։ Տատին անօքնական։ Տատին բոլորից էլ առողջ ու առույքը։ Չէ՞ տատ ջան։ Հա մամի ջան, լավ է, շատ լավ է։ Գնացի։ Ես փոսակ։ Յանի ի՞նչ ադուրս գալիս։ Եթե քաղաքական պահանջներ չունի, չի կարող հացադուլ հայտարարել։ Հաստորեն այդպես ադուրս գալիս։ Այ կնիկ, դու հեչ քաղաքական պահանջներ չունես։ Հեչ ունեմ, մամի ջան, ունեմ։ Այ, թող թուրքերը մեր ամեն հողերը վերադարձնեն, դառնան գերի ծովի ծով Հայաստան։ Լավ, մենք գնացինք։ Հա, հաջողություն։
Ես ասես պես չեմ քոնի ինձի արդիտ ասել, դու պատասխան կտա։ Արի, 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 լսի հագստաց միատ, միատ լսի խոսել, հանգիս։ Արբի մամի ճան։ Չի գել դու դե մետ վրես կնայես։ Նայի տես, որ գնացին Պարսկաստան, ամենին պատմելու են, թե դու քո մեծ մամին ուզում էիր գցեիր հոգեբուժարան, որ չամուսնանաս։ Ախր մեծ մամա ջան, ես քեզի չեմ ուզում տանեմ հոգեբուժարան գցան։ Խոբ ես ընտենցի կասեմ։ Լավ, ես քեզի հետ ինչ լեզվով խոսեմ, մեծ մամա ջան, որ դու հաց ուտաս։ Ամուսնացի, մամի ջան, ամուսնացի, ուտեմ ես։ Ես կանիկը ինձի կգժվացնի։ Լավ, արբի ջան, հանգստացի, տեսքի ինչ եմ ասում, կարևոր բան եմ ուզում ասել։ Դու էլ ես իմ ամուսնությունից խոսելու։ Չէ։ Միատ ոգդ կտրի, որ լսեց ինչ եմ ասում։ Մեծ մամ ջան։ Ջանա ղուրբան դետամ, ջանե ջան։ Մենք այսքան ժամանակ համբերատար քո բոլոր նազ ու դուզերը տարանք, բայց ոնց որ ասում են, մենք էլ քարի չենք, էլի մարդ ենք, էլ չենք դիմանում, մեր համբերության բաժակն էլ արդեն լցվել։ Յանի հեր ես տենց ասում։ Նրա համար եմ ասում, այ մեծ մամ ջան, որ մենք արդեն վաղուց երեխա չենք, ու դու էլ արդեն վաղուց երեխա չես, որ նման արարքներ ես քեզ թույլ տալիս, ու սրանից հետևություն կամ դու դադարացնում ես այդ քո հացադուլը, սկսում ես հաց ուտել, կամ էլ ես հետ վաղը գնում եմ օթանավի դոմս եմ առնում, տիկետ, տիկետ, ու քեզ ուղարկում եմ Պարսկաստան, թե այնտեղ ինչ կմտածեն մեր մասին հարազատները, ինչ չի հետաքրքրում, վերջ։ Բարակյաննա։ Բարիքյալա, բարի, բարիքյալա։ Այդ ինձնից ելակ, ինձ չեք հավանե, հա։ Աֆ, ձեր մեծ մամին դուք տանից դուրս եք անում, հա։ Ձեր մեծ մամը ձեզ խանգարում է։ Այ մեծ մամ ջան։ Ջանա ջան։ Մենք քո թոռներն ենք, քեզ շատ ենք սիրում, ու նաև քեզ շատ լավ ենք ճանաչում, ու նաև գիտենք քո հռետորական մեծ շնորհքի մասին։ Ես գիտեմ, որ դու կգնաս, այս ամենը նից կներկայացնես, ոնց որ քեզ ազրնտու, բայց ինչ էլ որ լինի, ինչ էլ որ անես, ես թույլ չեմ տա, որ այս ամենը երկար շարունակվի, քանի որ իմ աղբերը խելագարության դուռը կազնի դրանից։ Նախոսա է, ասա որ էլի հացադուլը չարունակելու ես, ասա որ ուզում ես ինձ ամուսնացնել։ Հա, հա, չեմ ուտելու, մինչև ես չորագլուխը չամուսնանա։ Այմար տեսկանիք ինձի կգժվացնի։ Ուրեմն իմ այսքան ասասները քո համար հեչ, հա։ Չէ, քույրի ջան, ասլանը տենց չի, մեծ մամեն ուզում է հենց այսօր գնա Պարսկաստան։ Աչքի տա երևում, ես ասլան տեղ չունեմ գնալու, արմի ջան։ Եթե ինչ ես ուզում ասել, ակնենք։ Հա, հենց այդքան։ Խոբ ասենք ինձ տարակ օդակայան, ասենք օդանավի տովս արա։ Այդ օդանավի դի զորովիկ նստացնելու, հա։ Շատ լավ էլ կնստացնենք։ Չեք կարա մամի ջանը, տենցի օրենք չկա։ Ես օդակայանում բորբորոցս կդնեմ, ասեմ չեմ ուզում գնամ, մեծ կնիկ եմ, ձեզ հայտարակ կանեմ աշխարհում մեկ։ Յանի դու ուտենցի բան կանես մեզ, մամա։ Մամա ջան։ Հայտարակ կանես մեզ, ի՞։ Մամի ջան, ախեր ուզած ինչ, հա, հո չեմ ուզում ինձ ամուսնացնել։ Ոք։ Հալա դու ամուսնացի։ Յա։ Հետո էլ ես… Ինչ… Ճամպրուկներս քավակեմ ու ջայնանվեմ Պարսկաստան։ Հիմա ինչ ասացդ, էլի հատ չես ուտելու։ Չէ,
չէ ու ես վաղը գնում եմ Պասկաստան, վերջ, այդքան ներվեր չունեմ քայքայելու։ Ջայնամը գնաս, կարծում ես էդ ահա, որ գնացի Պասկաստան, ես էլ հաց եմ ուտելու, սովից սատկելու եմ պրծրել։ Քույրիկ ջան, դու ճարուն ես, մերը արդեն աչքերից դեմը սևանում ա։ Ջիգերը ուտեմ, քո ճարը կնիկը դա, կնիկը։ Աբի ջան, հանգստացի, արի գնանք մի հատ Վալերիանա խմի։ Ես Վալերիանա, ի՞նչ մարդ աղջիկ։ Արի, արի գնանք։ Այ, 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 եկա խոսես, չխոսես նույնն ա։ Արի, արի, Զիտա, չհասկացա այդ, Անթարամի առևտրում չբերեց իր մեջ տուն։ Դե լավ էլի Այկնիկ, ասեցի էլի, վայ, կանգնած խոսում է Անթարամի հետ, մեկ է շտապոկության մեքենան եկավ իրանց դրան մոտ։ Վախեցավ, ափալ-թափալ վազեց, գնաց մոռացավ ապրանքները։ Ջանդամ չգնաց, դու չի հավաքիր բերիր մեջ տուն։ Է թող այնտեղ մի հատ անկապը գարտաներ տու։ Ջանդամ չես տանի, դա մեր գործը չի։ Մամ, դե լավ, թեմա մի սարք, եթե Սերոժը գա, կասեմ կտանի։ Աղջի, շատ միամիտ ես, շատ, դու չգիտես թե ինչ նպատակով է թողել։ Ինչ նպատակով, մամ։ Որ Սերոժը տանի, ապրանքը միջից հանի ու տարածի, թե մենք ենք հանել այդ ապրանքը, որ մենք գող ենք։ Այ մամա, մնամնան այնց բաներ կասես, մարդ կշվարի, հա։ Դու դրանց լավ չես ճանաչում, դրա համար այդտեն զարմանում ես։ Ընդհակառակը, մամ, ես շատ լավ եմ ճանաչում, հատկապես Կիսուրիս, ու գիտեմ, որ ինքը աղագին է, ինքը նման բան իրան թույլ չտա երբեք։ Աղջի, մոռացել ես, որ վաղուց նա քո Կեսուրը չի։ Մամ, դե լավ, լեզվիս այդակում էր, թեման փակի, հա, հեսա Սերոժը գա, կասեմ կտանի, համ էլ կիմանանք, թե ինչի՞ շտապողության մեքենան եկել իրանց տուն։ Աղջի, կարող է դրանց են մեզ մամեն է վատացել։ Լսի, այդ էլ 10 տարի է մեռնում է, հլը սաղ է։ Չէ, մամ, մենք մեկը դժվար, որտեղ Անթարամն ասեց, որ մեծ մամեն հացադուլ է հայտարարել, մի քանի օր հաց չի ուտում։ Աղջի, ի՞նչ ես ասում։ Տեսնում ես, չէ, այդ այլանդակների տուն, այդ խեղճ մեծ մամեն արդեն հաց էլ չի կարողանում ուտի։ Դրանք որ շուն ունեն այն, հաստատ այդ շունը ինքնասպանություն կգործեր։ Լավ, Այկնիկ, դու քո մեկնաբանություններն ես ասում անպայման։ Լավ, չէ, տենց չի։ Ջան, մեծ մամեն հացադուլ է հայտարարել, մինչև որ Արբիկյանին չամուսնանա։ Պայմանագրի մինչև մի հատ աղջկա այդ չամուսնանաս, ես հաց չեմ ուտելու։ Վա, բա ճիշտ։ Հա, աղջի, տեսնում ես, որ ասում եմ դրանք ամբողջ ընտանիքով աննորմալ են, չես հավատում նրան։ Յա, յա, ի՞նչ վախեց։ Ռոզա, հա, Զիտա դուրս եկեք։ Ինչի՞ դի դուրս գանք այդտեղը։ Ճապալը լատարեով ավտո աշահել։ Ավտո։ Բանեն, Կիաներից էլի որ ռեկլամով ցույց են տալիս։ Այդղա, այդ ճիշտ ես ասում թե կատակ ես անում։ Ի՞նչ կատակ են ավտոն դուսը կանգնածան։ Այդինչ հեր գնանք տենանք։ Ինչ ես դստել, հա։ Յա, այ, ավտո, հլը գրա։ Բաս դորը, հեր կե ուտես գրա, նաշե։ Ինչ լավն է։ Սերոժ ջան, ապրես դու, այդ ասում եմ, չի հավատում ես, աչքերիս չեմ հավատում։ Վայ մամա ջան, ես ինչ լավ բան եմ, այ մամա ջան, ես ինչ հրաշք ավտո է։ Ռոզա, ես ինչի համար ես Սերոժին պատճում, կարող ես որ սրա ծնունդն է։ Այ մարդ, ինչ ծնունդ, ինչ բան, փոխանակ մեզ հետ ուրախանաս, փոխանակ առաջինը դու ասել որ լատարեով մեքենա է շահել, Սերոժի ցավն ես լալիս։ Բայց ո՞վ ավտո շահել, ախպեր ջան։ Ոնց, դու ես շահել, չպլ։ Ես եմ շահել։ Հա։ Բավ որ շահել եմ, ուր է այդ ավտոն։ Ժողովուրդ, ուրախությունից բիձեր խելքը գցել է։ Հաստատ։ Ռոզա, հա, սոված ուշքս գնում եմ, մի քիչ դուր հաց դիր ուտեմ։ Այո, դու աննորմալ ես։
Ինչ է աննորմալ է։ Նրա համար է աննորմալ, որ մեքենայը շահ է։ Լատարեով մեզ ոչ մի բան չես ասում։ Բայց ես ավտո եմ շահել, ես ավտո չեմ շահել։ Բա որ չես շահել, ես ավտոն ստեղ որտեղից։ Հա։ Ես ավտոն։ Հա։ Ես ավտո մեկը մոտը զալոգ էր թողել փողի դիմաց։ Ես էլ ասի թազա ավտո հելի մի քիչ քշեմ։ Այդ է սախ պատմությունը։ Ինչա դուք եք մտածում եք ես եմ շահել։ Այդ ձեր ցավը տանեմ։ Ուրա մեզի տենց բախտ, որ մենք ավտո շահենք սենց։ Ես Սերոժի նասը կթողի, որ մենք ավտո շահենք։ Ճեպել, դու լավ էլ շահել ես։ Սդից ասում ես զալոգի տակ են քեզ տվել, որ ոչ մեկը չքշի քո ավտոն, ասենք օրինակի համար Զիտան։ Հա, հա։ Օրինակ ես էս ավտոն հաճույքով կքշեի։ Բա ես ինչ մեծ հաճույքով կքշեի Զիտա ջան։ Ես ոնց որ ասում եմ, իմ մանկության երազանքն է ես ավտոն։ Դե լավ, հերիք է քեզանից դուս խոսես, հա։ Մանկության ժամանակ ես ավտոն գոյություն չուներ։ Հիմա ի՞նչ ես ասում։ Ես ավտո շահել ես թե չէ։ Տոդե ասինք չելի այկնիկ net։ Որի մելներ։ Ես սենց կգայի Հավայի կմտնեի հայատ։ Քաղաքից սիգնալները կապած կգայի արա։ Գնա, գնա ազդիր, գնա։ Լավ։ 5 րոպեից հացը պատրաստ է։ Բա։ Մի փքերա։ Ի Օփ, օփ, այդ ինչ ես անում, Սերոժ։ Քերջան, մյա նստեմ մեջն էլի։ Չէ, Սերոժ, անցար։ Դու այդ կեղտոտ շորերով չես կարա այդ ավտոն նստես։ Ուրեմն չի մաշվի, լավ, քո ավտոն չի նամանավան։ Իմը չի, բայց կարող է վաղը միսօր իմը դառնա, որ վախտին փողը չբերեն։ Դավայ փագի դուրս, Սերոժ։ Որո՞, բայց ի՞նչ մարդ ես դու, ճպել։ Կամաճարա։ Ի։ Ի։ Դագուկ։ Ջանա Մուրազ է Մուրազ հոմաշնաչի Հաչե Լարմար Պապ զարդնի, հետդ խոսար բանքը։ Հա, աբուլիկ, ինչ է եղել։ Խոսար բանքը հետդ, պապ ջան։ Լսի, տղա ջան, եթե էլի ուզում ես հետ հեռախոսիդ մասին խոսանք, լավա ոչ մի բան չասես, թե չէ կջղայնանամ ու չեմ թողի, որ հետ հեռախոսը բռնես ձերդ, մինչև դպրոցը ավարտել էդ։ Պապ, բայց ես ուրիշ թեմայի մասին եմ ուզում խոսայի։ Դինա մի հատ դասերը տարապրծի, հետո կսկսենք խոսանք։ Ամի հատ էլ մորդ ասա թող մետ կոֆե սարքի խմենք։ Պապ, մաման տունը չի։ Հենց նոր իջավ հարևանի տուն։ Արա, ես էլ գիտեմ, էլի յարմարկա է գնացել։ Դրա համար ուզում եմ խոսամ հետո։ Ինչ թեմայով ես ուզում խոսակ, տղա ջան։ Դե դու գիտես էլի, քո քարտուղարու։ Պաստորը մինչև հիմա գլխից է դուրս չի եկել այդ պատմությունը։ Հիմա ինչ ես ուզում։ Ես բան չեմ ուզում։ Բայց ոնց որ մաման է ուզում։ Մամա։ Հետաքրքիր է, այդ ի՞նչ է ուզում իմանա մաման։ Ես էլ չջոգեցի։ Այսօր ցերեկը քո գալուց առաջ ինձ հարցեր է տալի։ Թերը կարողացի չթողես, որ գնաս դասի, այդ ի՞նչ գախտի բաներ էիք խոսում, բան։ Հա դու ի՞նչ ասիր ջան։ Ոչ մա, ասի որ դասի մասն էիք խոսում։ Բայց ոնց ջոգեցի, մաման չհավատաց։ Ասում է, այդ հաստատ կապված է նրա հետ, որ դու այն օրը գնացել էիր պապայի օֆիս, ոնտեղ ինչ-որ մի բան ես տեսել, ինչ չես ասում։ Շո դու ես ինչ հեքիաթներ ես պատմում ինձ, տղա ջան։ Այդ մեր այդ Նոստրադամուսն է, ով է որ առանց ասելու ինքը ջոգել է, որ դու եկել ես օֆիս ու օֆիսում ինչ-որ բան ես տեսել, ու իրան էլ չես ասում այդ մասին։ Ո՞վ քարև թե խափում է։ Դու ես է զարմացա, որ տենց ասեց։ Դու դաժե մի մոմենտ մտածեցի, որ այդ կողը դու ես ասել։ Ես ձեր ես առնում ինձ, աբուլիկ։ Չես ասում։ Լավ, մի պահ ընդունենք,
որ մորդ ինտերվենցիան լավ աշխատել ու ինքը գլխի անգել դրա մասին։ Պապ, ինտերվենցիա չի, ինտուիցիա։ Հա լավ հասկացանք, թող ինտուիցիա լինի, էլ ոնց կլներ։ Պաստորը մեր այդ գլխի անգել, ուզում է ամեն ինչ իմանա։ Պապ, պապ ջան։ Ու հիմա դու եկել ես իմ մոտ, որ խորհուրդ հարցնես, թե որ մյուս անգամ մեր այդ հարցնի այդ թեմայով ինչ պատասխանես, հա։ Չէ պապ, ես չեմ ասի, որ քարտուղարուն քեզ մասը ժիրանում։ Ես փոքր չեմ էլի, որ հասկանում եմ, եթե լուր ասեմ, մաման ուրախությամ չի ընդունի։ Լսի տղա ջան, ես որպես տղամարդ քեզ գովում եմ, որ դու չես ուզում հորդ ծախես, բայց որպես քո հերը, ես չեմ կարա քեզ գովեմ այն բանի համար, որ դու իմ պատճառով սուտ խոսաս։ Պապ, ինչեւ վերջ լսի տղա ջան, կոնկրետ այս դեպքում արանենց ոնց սիրտդ կթելադրի, եթե մեր այդ մասին կհարցնի, մի խափի իրան։ Հիմա էլ դու ես ինձ ձեռ առնում, պապ։ Լսի տղա ջան, եթե դու ես ամեն ինչը սենց լավ հասկանում ես, վախի դասերը չես սովորում, այ տղա ջան։ Ես արդեն լավ եմ սովորում։ Օրագիրդ, բեր, բեր մի հատ աչքս տենա։ Մենակ ասելով չի։ Դիտեք հաջորդ սերիայում։ Ցանկ սրտի շղթած մոտս չի։ Բաուրա։ Գողացել են։ Ո՞վ է գողացել։ Մամաս։ Ուրեմն այսօր իրի գունը, սիրուն, երկուսով ծպտվում ենք, որ մեզ ոչ մեկը չճանաչի։ Թաքուն գնում ենք այդ քշրային ակումբը ու մեր աչքով տենում ենք, թե Զիտան ընդեղ ինչ անում, ինչի ինչոց է։